Հայր ջան, բարև ձեզ։ Ես այնքան շատ ուրախություն ես չեմ կարող մարտահրավերել դա։ Մի քիչ առաջ խոսացի ԱՄՆ, խոսացի Լույսի բանակի գրասենյակի հետ։ Մի քանի օր առաջ, երևի մի, նո երկու շաբաթ առաջ, 15 օր, չգիտեմ, մեր թիմի իրավաբանները, չգիտեմ, ինչքան մասնագետ կար, որ պետք էր այդ նամակը կազմելուն, գեոպոլիտիկներ, պատմաբաններ, իրավաբաններ, անկում գիշերներ անցկացնելով կազմեցին նամակ հասցեագրված Բայդենին։ Քիչ առաջ ստացա պատասխան, լուր, որ երեք, ասել են նամակը տեղ, ընթերցվել է անձամբ, չեմ կարող մարմասնեմ ոչ նամակի տեքստը, ոչ պատասխանի բովանդակությունը, բայց ստացել ենք դրական պատասխան։ Ինքը կարելի է համարել դիմում, առաջարկ, խնդրանք, սենց մեզ ընդհանրացրած դիմում էր, բացատրություն մի փոճուրել ու պլյուս մի քանի բան ապագայի հետ կապված։ Ներկայացվել է նամակով Բայդենին ցեղասպանության ճանաչման թեմայով։ Ժողովուրդ լուրջ եմ ասում, ուրախությունս այնքան շատ է, մոտս չեմ կարող ոչ էմոցիա ազգամ, ոչ արտահայտեմ։ Գիտենք, ամեն տարի ամեն նախագահ իր ընտրությունից առաջ կամ հետո այնպես պատրաստել է բոլորիս, որ հա ինքը կընդունի ցեղասպանություն եւ այլ, բայց միշտ եկե հասել այդ օրը ու լռություն։ Այս անգամ ես հույս ունեմ, ես հավատում եմ, որ դա իրականություն է։ Ճիշտ հասկացեք, շատ անուններ չեմ կարա տամ, բայց մարդիկ են, ովքեր սեփական աչքերով չտենալու դեպքում ոչ մի բան չեն իրազեկում, ոչ չեն ասում։ Շունչս կտրվում է որտեղ, ուրախությունից մի քիչ բարձր էի խոսում մոտավոր մի ժամ։ Մի խոսքով, ժողովուրդ, ստացվել է նաց, որ նամակ ընթերցելուց հետո մի քանի կետի վրա ահա որ շատ լուրջ ուշադրություն է դարձվում ու դա էլ է հիմք հանդիսացել նրան, որ ես նախորոք չեմ ուզում գովաբանեմ, ես էլ եմ ասում, ես չեմ հավատում, մինչև դա չլինի, բայց ամեն դեպքում հիմա այն վիճակն է, այն պահն է, որ 99.9%-ով կարանք համարենք Ամերիկայի կողմից ցեղասպանությունը ճանաչված։ Էլ եմ ասում, ամեն ինչ կարող լինի, բայց այս պահին ունեմ այս լուրերը ու չէի կարող չասեի։ Ես չգիտեմ, էլ քնել չկա։ Սպասենք վաղվան, հույս ունենանք հերթական ինչ-որ խաղը սա չի լինի, բայց խոսացվել այնքան նեղ տեղում, այնքան պարզ, որ դաժե գիտեմ ինչ-որ Էրդողանն շատ նեղված զանգի, կարող է շուտով չգիտեմ լուրերով էլ տարածվի, կարող է չգիտեմ ոնց կիմանանք ժողովուրդ ամեն ինչ, որ ձիպը տենց բան չանես ու իրան ասվել է, որ ցեղասպանությունը պետք է ճանաչվի։ Ես չգիտեմ դրա հետևանքները, եթե ճանաչեց, կարող է վտանգավոր, կարող է չէ, բայց դրա մասին հիմա պետք չի մտածել։ Մենք ունենք լավ լուր ու այս լուրով պետք է ուրախանանք, ես մեզ պետք է ավելի շատ ուշ տա ու ավելի հստակ ու վստակ գնանք առաջ։ Ես Լույսի բանակի Ամերիկայի գրասենյակին բոլորին, ես երախտապարտ եմ, որ ունենք տենց թիմ, որ կազմվել է այդ ամեն ինչը, որ հասել է նպատակին, հասել է տեղ ու ունենք դրական պատասխան։ Ես խոստանում եմ, հենց ճանաչվավ Ամերիկայի կողմից, ես մեր նամակը կտեղադրեմ էջերում, բովանդակությանը կծանոթանակ, ոնց որ ասում են պատծակող բովանդակությունը։ Այդ տենց արագ ասեմ, որտեվ էլի զանգեր ունեմ վաղը, տեսամսի 24-ին, ժամը 4-ին ցերեկը Թումոյի մոտ, ժողովուրդ, հավաքվում ենք Թումոյի մոտ ու շարժվում ենք դեպի Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Ես այսքան ասեմ, ինձ զանգակալի ներողություն եմ խնդրում, բայց ես լավ լուրով չկիսվել չէի կարող, հանգիստ գիշեր բոլորիս, բոլորից շատ սիրում եմ։